չեմ ուզում թերագնահատեմ մեր այսօրվա հավաքականի ֆուտբոլիստներին, բայց օբյեկտիվ եթե լինենք, նայում ենք խաղը, նայում ենք արդյունքները եւ տեսնում ենք, որ շատ չի բավարարում մեզ այդ արդյունքները, այսինքն այն քննադատությունը, որը հնչում է ֆուտբոլասեր հասարակության կողմից եւ մարդկանց, որոնք պրոֆեսիոնալ են զբաղվում ֆուտբոլով, այդ քննադատությունը ընդունելի է, հասկանում ենք, գիտակցում ենք, բայց ունենք այն, ինչ որ ունենք։ Շատ զգայուն թեմա է ֆուտբոլը եւ ցանկացած պարտությունը մեր ազգը շատ ծանր է տանում, ինչպես եւ մենք։ Եթե սովորական երկրպագուն ծանր է տանում, պատկերացրեք մենք ինչքան ծանր ենք տանում։ Այսօր քննարկել ենք, նայում ենք եւ ունենք Հայաստանի Հանրապետությունում շուրջ 120 ֆուտբոլիստ, պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, եւ պարկերացեք 120 ֆուտբոլիստի դեպքում պետք է ընտրություն կատարենք եւ ունենանք հավաքական։ Եվ մի հատ սենց մոլուցքի պես մի բանա անկացող աշխարհով մանեն գալի հայկական արմատներով պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ, որ բերենք թիմ, չեն գնահատում լավն է, վատն է, տեսնում ենք լավն է, փորձում ենք համոզենք, բերենք, որ խաղա, բերում են, խաղում են, որոշ դեպքերում ունենում ենք դրական արդյունքներ, որոշ դեպքերում ունենում ենք ոչ այդքան դրական արդյունքներ։ Հրաշքներ չեն լինելու, չի կարող 20 տարվա ավանդական հավաքականը, չեմ ուզում կոպիտ բառեր ասեմ, մի խոսքով չի կարող 20 տարվա փչացրածը 20 օրում դզվի։ Հավատացեք, երևի թե ինչքան դուք եք մտածում, 10 անգամ ավել մենք ենք մտածում այդ հարցի շուրջ։